Բարև ձեզ, սիրելի ժողովուրդ, այսօր իմ մեջ ուշ գտա և նայեցի Նիկոլ Փաշինյանի, դավաճան Նիկոլ Փաշինյանի տեսա ուղերձը, շատ միամիտ մարդիկ կային, ովքեր երևի ակնկալում էին, որ Նիկոլը կվերագտնի իր մեջ ամոթի փշուրները, տղամարդկությունը եւ այլն եւ հրաժարական կտա, սակայն ես այդ միամիտների շարքից չէի եւ հստակ գիտեմ, որ Նիկոլ Փաշինյանը կարճած է իր աթոռից եւ նա պատրաստ է բոլորին, բոլոր երեխաներին տանի մորթել տա, սպանի, տենց տա, ինչ ասես անի, ինքը աթոռից ինքը չի փոխվելու։ Այնպես որ սրանից հետո, երբ որ ինչ-որ մեկը գրի, որ Նիկոլ Փաշինյանի տեսաուղերձը, միամտաբար մի սպասեք, որ իր մեջ այդ ամոթը արտացել է, ինքը ինչ-որ բանի համար ներողություն է խնդրելու կամ ասելու է, ես գնում եմ, որտեվ չեմ կարողացել ընդհանրապես կառավարել, ապաշնորության գագաթնակետն եմ ես, էլի հոմանիշն եմ ապաշնորության։ Այս լայվին չէի անդրադառնա, եթե այս լայվի մեջ չլիներ բազմաթիվ ստեր, խաբեբայություններ, որոնք հերքման կարիք են զգում, այսինքն ինքը տենց իր այդ ստերի գործարանը միացնում է, խաբեբայությունները ասում է, ոչ մեկ չի անդրադառնում դրան, բայց դա իրականում շատ ցավալի ոնց որ պահ է, հա, կներեք մի հատ բան ավելացնեմ, նոր հիշեցի, ես կետեր եմ ավելացրել, հա, որ կետեր եմ մոտս նշել, որոնց անդրադառնեմ, մի ոպե, որ չմոռանանք, էլի, հիմա խայտարակ բացահայտումները անում եմ, խայտարակ բացահայտումները, ուրեմն սկսեմ ամենա ոնց որ թեթևից, ինչպես նկատեցիք, արժանապատվություն և հպարտություն բառերը է, այս լայվի մեջ հիշատակվեցին մի քանի տասնյակ անգամ, ամեն երկրորդ բառը արժանապատվություն, հպարտ, հպարտություն, հպարտ սփյուռք, ուրեմն սփյուռքը գլխի կոր է, ես սփյուռքից զանգեր եմ ստանում, այս դավաճանների գործունեության արդյունքում խախտվել է սփյուռքում ադրբեջանցիների հետ համակեցության այդ ավանդույթները, որը որ կային, հա, սփյուռքում օրինակ ադրբեջանցիները զանգում են հայերին, ասում են հրավիրում ենք ձեզ ռեստորան Շուշիի, գրավում են նշելու կամ չգիտեմ, ծաղրում են հայերին, ու որտեղ որքան որ հնարավորություն ունեն, էլի ասենք այդքան բան անելու, կոպիտես ծավտի գրացա լինելու, սփյուռքի մեր հայերը անկախ իրանց կարգավիճակից գտնվում են գլխի կոր վիճակում, աշխատում են տենց, ովքեր խոսքը վերաբերում էին մարդկաց մասին, ովքեր արժանապատվություն ունեին մինչև այս ամեն ինչը և շարունակում են ունենալ, տնից աշխատում են դուրս չգան, ասենք չգիտեմ, ռեստորաններ կամ ինչ-որ հավաքույտների աշխատում են չմասնակցեն, որ չարժանանան ադրբեջանական սփյուռքի ծաղրական բաներին, այդ արտահայտություններին կամ ծաղրական հայացներին, և մի հատ վատ լուր ունեմ դավաճան Փաշինյանի համար, հիմնականում նրանք հերոսացնում են իրանց ադրբեջանական ազգային հերոսի կոչում են տվել Նիկոլ Փաշինյանին, այսինքն օրինակ ես գիտեմ դեպք, երբ որ ադրբեջանցին զանգել է հային, ասել է մենք հիմա մեծ ռեստորանում սեղան ենք գցել ադրբեջանցիներով, Նիկոլ Փաշինյան ձեր ազգային հերոս, ադրբեջանի ազգային հերոս Նիկոլ Փաշինյանի պատվին, և ձեզ էլ հրավիրում ենք մասնակցելու, այսինքն ըստ էության հպարտ այդ սփյուռք բառը էդի տենց դատարկ զնգոցի նման բան է, որը որ դա կեղծիք է, դա սուտ է, դա խաբեբայություն է, որով Նիկոլ Փաշինյանը փորձում է հերթական անգամ մոլորեցնի և մանիպուլացնի հասարակությանը և կարչի իր այդ աթոռից, ադրբեջանցիները կրկնում են բոլոր ռեստորաններում խմում են Շուշին հանձնած Նիկոլ Փաշինյանի կենացը, ադրբեջանի ազգային հերոս Նիկոլ Փաշինյանի կենացը, չեմ կարծում որևէ հայ ցանկություն ունենա այդ
երևույթի ականատես լինի կամ մասնակցի։ Խոսքս կկնում եմ իրոք արժանապատվություն ունեցող մարդկանց մասինը։ Այսինքն նույնիսկ ես իմ համար, որ ես լուրջ վերապահումներ ունեմ եւ ունեմ իմ կարծիքը այսօրվա իշխող ստահակների մասին, ես ինքս, եթե ապրեի, ասենք, չի Ռուսաստանում, իմ համար շատ ծանր կլիներ այդ ամեն ինչը։ Ինչպես տեսակ, այս անցնենք մյուս կետին։ Անընդհատ Նիկոլ Փաշինյանը խոսում է, որ ինչ որ ուժեր, ինչ որ եսիմինչ, ոմանք, ոմոնք, ինչ որ ասես բաներ ասում, ինքը խուսափում է անուններ տալուց։ Գիտեք ինչի, որտեվ անուններ չկա։ Ինքը ասես այն հոփ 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 ֆոկուսնիկի նման, ինչ որ ասես ոմանք, ինչ որ որոշներ, ասես բաներ ասում։ Ինքը ֆոկուսնիկ է, ժողովուրդ, ինքը հստակ անուններ չի տալու։ Չկան որտեվ այդ անունները։ Ձեզ պարզ բաց այդ ասում եմ, գոյություն չունեն այդ անունները։ Չկան այդ անունները։ Ինքը փորձում է ինչ-որ մշուշոտ բաներ ստեղծի, ոնց որ միլիոն անգամ արել է։ Սրան նրան դավաճան է անվանել, պարզվել է դավաճան չի։ Պարզվել է ինքնա դավաճանը։ Սրան նրան ասանվել է կոռուպցիոներ, այդ ի դեպ ասեմ, այդ սորոսական գծի մեջ է։ Անպատասխանատու մեղադրանքներ ներկայացնել եմ իմիանց մարդկանց, ու դե դու ինչ-որ ում չես սիրում, իրան ասպես դու դավաճան կոռուպցիոներ, ասես բաներ ես ասում։ Եվ Նիկոլ Փաշինյանը իր ամբողջ ելույթի ժամանակ չտվեց որևէ կոնկրետ անուն։ Ամբողջ ելույթի ընթացքում ինքը որևէ կոնկրետ մեղադրանք, որևէ կոնկրետ մարդու չներկայացրեց։ Ինչո՞ւ մշուշոտ ոմանք, ոմունք, դե որոշները, ինչ որ մարդիկ, բան։ Ինչ որ հայտարարեց, որ ինչ որ ուժեր, ովքեր համագործակցում են արտաքին ինչ որ ուժերի հետ։ Այդ երկու հատ ինչ որ ամի նախադասության մեջ։ Ուրեմն պահանջեք, որպեսզի այդ ինչ որ ուժերի եւ ինչ որ արտաքին ուժերի կոնկրետ անունները տա։ Ուրեմն եթե այն մարդը, ով որ խոսում է առանց կոնկրետ անուններ տալու, եթե ինքը կոնկրետ անուն չտա այդ ուժերին մասին կոնկրետ անուններով, ով որ չխոսած, ով որ արտաքին ինչ որ ուժերի մասին, որ հիմա ստացած ինչ որ ցենս, ինչ որ խմորումներ անում, ով որ չխոսած բոզի տղայա։ Ուրեմն ով որ այդպես լղոզված ինչ որ մարդկանց հասցեին ինչ որ բաներ ասեց, անուններ չտվեց, ով որ է սրանց անունները չտվեց ու մասին ինքը խոսում է, բոզի տղայա։ Սատախոս բոզի տղայա, ասենց ասեմ ձեզ։ Այս արդեն էստեղ է հասը, որ պետք է քֆուր դնես, որ կոնկրետ ինքը գա կոնկրետիկայի դաշտ, որ չլղոզի։ Հիմա մի հատ հետաքրքիր պահ եղավ իր լայվի մեջ, որ ուզում եմ դուք լսեք, շատ եմ ուզում դուք լսեք, եւ ես էլ կմիացնեմ դուք այդ պահը լսեք, որտեղ ինքը խոսում է, թե ինչի եղավ էս ամեն ինչը։ Ու դու շատի լսեք։ Այլ խնդիր է, թե մենք ինչու հասանք նման կետի։ Ինչպես հասանք։ Ինչ հանգամանքներում եւ ժամկետում հասանք։ Որտեից մեկնարկեց այդ կետը, ինչ զարգացում ստացավ, ինչ հանգրվաններ ունեցավ։ Սրանք հասկանում եք, ինչը, ինչպես, որտեղից զարգացավ, ո՞նց, երբ, խի, բոլոր հարցերը տվեց ինքը, բոլոր։ Բացի ամենակարևոր հարցից, որ մի բոզի տղու պատճառով մենք հասանք ստե։ Որ մի անասուն դավաճանի պատճառով մենք հասանք ստե։ Ուզում եք նորից դնեմ, լսեք այդ։ Ինչու, ինչպես, երբ, խի, ո՞նց, որտեղ, որոշ, ասես բաներ։ Բայց Նիկոլ Փաշինյանը խուսափեց ամենակարևոր հարցը հնչեցնելուց. ում պատճառով զոհվեցին հազարավոր հայ երիտասարդներ։ Ում պատճառով հաշմանդամ դարձան հազարավոր հայ երիտասարդներ։ Ում պատճառով մենք կորցեցինք մեր հայրենիքը։ Այդ հարցերը Նիկոլ Փաշինյանին չի հետաքրքրում։ Մենք դա բոլորս գիտենք, ում պատճառով ասաղ եղել։ Ինքը բոլոր հարցերը տալիս է, բացի ամենակարևորից։ Իրան այդ ինքը ձեզ առաջադրում է այն հարցերը, որոնց շուրջ դուք պետք է մտածեք։ Ժողովուրդ, հանգարճ չմտածեք, այդ հարցը ձեր մեջ չտաք, թե ում պատճառով եղավ էս ամեն ինչը, հասկանում եք։ Դա է Նիկոլ Փաշինյանի այսօրվա լայվի նպատակը, որպեսզի ձեզ նորից մոլորեցնի, որպեսզի ձեր ուղեղի մեջից հանի այդ ամենակարևոր հարցը. ում պատճառով եղավ էս ամեն ինչը, ով է մեղավոր։ Նորից դնեմ այդ պահը, խնդրում եմ լսեք դուք։ Լինելու էր շատ ավելի վատը։ Այլ խնդիր է, թե մենք ինչու հասանք նման կետի։ Ինչու։ Ինչպես հասանք։ Ինչպես։
Ինչ հանգամանքներում, ինչ հանգամանքներում եւ ժամկետում, եւ ժամկետում որտեղից մեկնարկեց, որտեղից մեկնարկեց այդ կետը, ինչ զարգացում, ինչ զարգացում, ինչ հանգրվա, այդ բոլոր հարցերը կա, բացի ով է մեղավոր հարցից, ով է մեղավոր, ում պատճառով եղավ է սաղ, այդ հարցը չի քննարկում Նիկոլ Փաշինյանը, եւ ձեզ տիպում է, որ դուք էլ չմտածեք այդ հարցի շուրջ, դուք էլ ոչխարի նման, իրա կարծիքով ոչխարի պես իրա ուզած հասարակությունը, որ այդ հարցերը չի տալի, ում պատճառով դա եղավ։ Այս էր Նիկոլ Փաշինյանի այսօրվա լայվի հիմնական մեսիջներից ամենագլխավորը։ Նիկոլ Փաշինյանը խափեփայի նման ստում է, որ GPS կոորդինատներով այսօր որոշում են սոտքի մասում Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանը։ Եվ նա այնքան խափեփայա, նա ձեզ հիմա ստում է, որ GPS կոորդինատներով որոշվում է ԽՍՀՄ շրջանակներում խորհրդային Ադրբեջան եւ խորհրդային Հայաստանի սահմանը։ Հասկանում եք խափեփայությունը ուր է ասել։ Թուրքերը սոտքի կեսը վերցրել են հանքի, եկել են երեք տենց քայլելով, ոնց որ Նիկոլ Փաշինյանը քայլում են, քայլում են, այդպես քայլելով Նիկոլ Փաշինյանի նման, իրենց արյունակից Թուրքի նման, այդպես քայլելով եկան սոտքի կեսով եկան երեք հանգիս շփշվացնելով, հանկարծակի բերելով խաղաղ բնակիչներ, մարտիկը դեռ լրված են, գիտեն դա Հայաստանա չէ, բարձվում է դա Հայաստան չի։ Եվ դա որոշել է Ալիևը, ու այսրանից հետո մեր երկրում ամեն ինչ որոշում է Ալիևը։ Հասկանում եք իմաստը ո՞րն է, որտեվ կզծրել են Նիկոլին, որտեվ Նիկոլը լպստել է Ալիևի կոշիկները։ Եվ հիմա Նիկոլը, որպես այդ իր լպստածը արդարացնի, մի կերպ այսօր ցած մի բան խափի։ Հենց էս խափում է, որ խորհրդային Ադրբեջանի եւ խորհրդային Հայաստանի սահմանները սահմանազատվում են GPS կոորդինատներով։ Ուրեմն հատուկ բացատրեմ ձեզ, որ խորհրդային Ադրբեջանի եւ խորհրդային Հայաստանի գոյության ժամանակ չկար, գոյություն չուներ GPS կոորդինատներ։ Գոյություն չուներ ուղակի։ Եվ այսօր սահմանազատումը իրականացվում է Իլհամ Ալիևի կամքով, ԿՄ հաճույքով, որտեղ ինքը կզծրել է Նիկոլին։ Այսինքն վզին ճապստում է, ոնց ուզում է, տենց որտեղ ուզում է սահմանը անցնում է։ Մի գյուղեսյան, երկու գյուղեյան, իր համար ոնց իրա քեֆը տալիս է, այտենց ինքը դից օկտագորցում է Նիկոլ Փաշինյանին։ Այն որ ասում եմ, նա պետք է գնա, այ դրա համար պետք է գնա, որ գա մարդ, ով որ Իլհամ Ալիևի ոտերը չի լպստե, կոշիկները չի լզե, այտենց մարդ պետք է գա, ոչ թե հելնի ամեն օր կրուտի տանի Ալիևի քմ հաճույքները, դրանց իրականացումը հելնի ժողովրդին բան անի, լղոզի կրուտի տանի խափի GPS կոորդինատներով ենք որոշում։ Դու ստի մաման, թե դու GPS կոորդինատներով ես որոշում, արա։ Դու որոշում, դու դաժե ոչ մի բան չես որոշում, դա որոշում է Իլհամ Ալիևը։ Իսկ դու հելու հնազանդ ենթարկվում ես։ Ինչ որ ուժեր փորձում են տպավորություն ստեղծել իբր անիշխանություն է։ Նիկոլ Փաշինյանի դավաճան Նիկոլ, ստախոս դավաճան Նիկոլ Փաշինյանի հիմ հերթական մտքերից է։ Ինչ որ ուժեր փորձում են տպավորություն ստեղծել իբր անիշխանություն է։ Ժողովուրդ, ինչ որ ուժեր փորձում են տպավորություն ստեղծել, որ անիշխանություն է։ Ինձ թվում է, որ ինչ որ ուժեր եւ հայտնի ուժեր, դավաճանների խմբակցությունը հայտնի ազգային ժողովի փորձում է տպավորություն ստեղծի, որ Հայաստանում իշխանություն կա։ Այդ տեսնում եմ այդ փորձը, որ ինչ որ ուժեր փորձում են ձևտան յանիմ իշխանություն կա, բայց իրականում չկա իշխանություն Հայաստանում։ Վատ լուր ունեմ հայտնելու։ Իդեպ այդ իր այդ շնորհակալությունը, որ իրավապահներին հայտնեց, իրավապահներում դավաճանների աջակցությունը 0 է, 0 իրավապահ համակարգում, ԱԾ-ում, ոստիկանությունում, քնչական կոմիտեում, դատախազությունում դավաճանների աջակցությունը 0 է։ Եթե կան ինչ-որ մարդիկ, ովքեր փորձում են այս բանը աչքի չընկնել, դա իմիտացիան է։
Նիկոլ Փաշինյանը եւ նրա դավաճանների խմբակը այլևս որևէ իշխանություն չունի Հայաստանի Հանրապետությունում։ Եվ նրանց ամեն օր ավել մնալը ինձ վնաս չի անձամբ։ Վնաս է մեր պետությանը, իսկ ամենաշատը վնաս է ինձ այդ խմբակին։ Ես իմ ձեռքից եկած ամեն ինչը փորձում եմ անեմ, որպեսզի այդ պետության վնասը մի փոքր մեղմեմ։ Սա այդքան բան։ Բայց այդ դրա հետևանքները ուտելու են, ստանալու են այսօրվա իմ քայլականները ամեն օր ավելի ծանր եղանակներով եւ այդ թվում նաեւ իրենց ընտանիքների հետ միասին։ Գնալով ավելի բան աստանում վերաբերմունքը իրանց նկատմամբ ավելի հստակ ու կոշտ է դառնում։ Էդի արդեն դրանք թող մտածեն, հո ես չեմ իրանց ինչ խորհուրդներ տալու, հորդորելու, ջանդամից մնան, թող մնան։ Ամեն օրվա մնալը իրանց ավելի ծանր է դառնա այդ բան անելու։ Ոչ մեկ այդ տպավորությունը չի ստեղծում, որ անիշխանությունն է։ Դա իրականում տենց է, անիշխանությունն է մեր երկրում։ Իշխանություն չկա, գոյություն չունի։ Ընդհանրապես գոյություն չունի։ Ինչ որ ուժեր փորձում են ստեղծել, որ յանեմ իշխանություն կա, բայց տենց այդքան էլ լավ չի ստացվում։ Ուրեմն Նիկոլը ասում է, որ պահելու է իշխանությունը, ոչ թե նրա համար, որ աթովից կարճացա։ Տենց բանը ասա այսօր։ Դա ինչի համար է պահելու։ Ուրեմն Հայաստանում այսօր մի հոգի մարդ կա, որ աթորի կռիվ է անում, որ սև խավիար լափելու կռիվ է անում, որ մի օր ավել այդ Մերսեդեսի, այդ բրոն Մերսեդեսի հետևում մի քիչ լավ նստելու, մի քիչ այդ կաշվի սալոնի վրա քամակը դնելու կռիվ է անում, դա Նիկոլ Փաշինյանն է։ Ընդ որում իր այդ իմ քայլական այդ բրոդն էլ այնպես մեծ հաշվով օքեյ չի դրա այդ մասնակցումը, այդ զբրոդը Նիկոլի աթորա կռվին, ուրիշ ոչ իման։ Հայաստանում կրկնում եմ, կա միայն մի հոգի մարդ, ով որ կպել է աթորին եւ պատրաստ է սաղից վարի տա բոլոր երեխեքին, մատաղանի, մորթի, սպանի, հաշմանդամ դարձնի, դες բաներ անի, մենակ մնա ինքը իր աթորին, իր սեվի գրան լափի։ Այդ մարդը Նիկոլ Փաշինյանն է։ Ուրեմն այս մի հատ շատ հետաքրքիր բան ասեց։ Շատ հետաքրքիր բան ասես Նիկոլ, էլ իրեն որոշ ոմանք եսի միջ այդ ստիլի մեջ ասեց, որ Մոսի օրոքն ու ենթադրում է, որտեղ կանոն չտվեց, ինքը որոշ գեներալներ բան, բայց քանի որ մենք ավելի տղամարդ ենք, քանի ինքը, ինքը այդքան տղամարդություն չունի, գոնե մարդու անունը կանգնի ասի, բայց կնգանաման բամբասվի ինչ-որ այնպես օդից կախված լուրեր բան, այնպես բաներ ասի, տղամարդություն չունի, նա մի հատ անուն չտվեց իր ամբողջ լայվի մեջ։ Հիմա ես ասում եմ, ինքը նա ասում էր Մոսի օրոք ամպիտան զենք է գնվել։ Ես մի կողմ եմ թողում այդ հանգամանքը, որ Մոսի օրոք ամպիտան զենք է գնվել արտահայտությունը, դա ամենևին չի նշանակում, որ Մոսին մասնակցել է այդ զենքի գնմանը։ Դա չի նշանակում այդպես բան։ Որտեվ օրինակ Նիկոլ Փաշինյանի օրոք մոտ 5000 հայ երեխա կոտորվեցին։ Մոտ, չգիտեմ, 10000 հաշմանդամ երեխա ունեցանք։ Բայց այդպես մենակ օրոքներով ասել չի, էլի։ Մենք պետք է փաստերով ապացուցենք եւ դա կանենք անպայման, որ կոնկրետ ուղիղ պատճառը հետևանքային կապ կա Նիկոլ Փաշինյանի իշխանություն լինելու եւ այդ զոհերի ու գերիների անհետ կորածների հաշմանդամների տարածքների կորուստի միջեւ։ Նույնիսկ այդ ակնհայտ փաստը, որ Նիկոլն է հանձնել հողերը, Նիկոլն է այդ երեխեքին կոտորել, որովհետեւ այդ բունկերից Տիկին Աննան է ղեկավարել ռազմական գործողությունները։ Ասենք դուք լուրջ ուզում եք, որ Տիկին Աննայի ղեկավարած գործողությունների արդյունքում ինչ որ մի երեխա սաղ մնար, լուրջ դուք տենց բանի հավատում եք։ Ասենք այդ գերիները բան եւ այլն, ես ոչ մի բան չի ասում այդ քանակը, որովհետեւ տես Տիկին Աննան մարսկոյ բոեր խաղում բանից, էլի բունկերից։ Այս հարցերը նույնիսկ ճշտման կարիք ունեն, սակայն այս մարդը փոխանակ իր հարցերը ճշտի, ինքը ասում է Մոսի օրոք անպետք զենքի գնում է եղել։ Դե հիմա հարց եմ տալի Նիկոլ, հել ասա, այդ ինչ անպետք զենքի գնում է եղել, ով որ այդ զենքի անունը չտա, բոզի տղա է։ Հիմա ես քեզ այսպես ուղիղ ասում եմ, ով որ այդ զենքի անունը, կոնկրետ ինչ զենքը անպետք եղել, չտա, բոզի տղա է։ Գիտեք ինչ եմ այսպես ասում, որտեվ Նիկոլ Փաշինյանը այդքան տղամարդկություն չունի, հելնի ասի, թե ինչ զենքի մասին է խոսքը, որովհետև նախ դա շառ է, երկրորդ այդ զենքը արտադրող երկիրը
Նիկոլ Փաշինյանի հետույքը կսարքի պատճղովի դեղց։ Հասկանում եք, որտեվ այդ արտադրող երկիրը, ձենքը արտադրող երկիրը, այսինքն Ռուսաստանի Դաշնությունը չէր կարա անպետք զենք ծախեր։ Հասկանում եք, այստեղ հարցը այն չի, որտես Նիկոլ, բան, Սերժ, բան, հարցը այն է, որ Ռուսաստանի Դաշնությունը արտադրում է զենք, եւ այդ զենքերը որակով զենքեր են։ Նիկոլ Փաշինյանը փորձել է ինչ-որ այդ ֆնգյուլներ անի, հիմա մի որոշ բաներ բացահայտեմ ձեզ, լրիվ չեմ ասում, մնացածը բան կանեմ։ Այս որ ասում է ԱԱԾ-ում գործը հարուցվել, բա ուր է այդ գործը, արա։ Ուր է այդ գործը, այդ անպետք զենքով, քանի հոգի կա նստած։ Ոչ մեկ, այն մի հատ գնդապետի տարակ նստացրեցիք, սրանից 2 տարի առաջ 6 ամսով հետո հանեցիք, որովհետև ռուսները զանգեցին, չիշի կարեցին վրետ, արա Նիկոլ, որտեվ ասին, որ մենք չենք կարա անպետք զենք ծախեինք ձեր վրա, որտեվ ասին, որ հանգարց համարձակվես մեր զենքին անուն դնես, արդեն կողոտ տարածքների հետ տնեցիքի դե հանձնես ինձ, տենց բաներ ասել եմ քեզ, տղա ջան, հիմա էլ ելում ես որոշ մորոշ բան զենք, օրոք բան, սենց բան, լղոզված բաներ ես ասում, հիմա քեզ ասում եմ, ով որ է զենքերի անունները չասի, բոզի տղայա, հել է զենքերի անունները ասա, որ անպետք զենք ա գնվել, Մոսիի օրոք, հել ասա այդ զենքերը, եթե չասես, ուրեմն դու բոզի տղես, ուրեմն այդ անպետք զենքերի փողը դու ես կերել։ Մենակ տենց հելնել, խո բանը շարրանելով չես, էլ մանվելի տուշոն կեքը չի որ, սարքի, լղոզի, գնացի, տենց էլ չապացուցվավ էդ սաղ։ Բա հել ասա, էդ ինչ զենքը առնվել, ժողովուրդ հելեք պահանջ եք, ասեք էդ ինչ անպետք զենքը առնվել։ Ուրեմն ձեզ տեղեկացնեմ, լավ մի բան էլ ասեմ, խոսքը վերաբերվում է հոպ միջոցներին, հոպ միջոցներին, այո, պետք է առնենք հոպ միջոցներ, բայց հանճարեղ Նիկոլ Փաշինյանի բանով, կամքով, մեծ ստրատեգ, ռազմական, այսպես ասեմ, ստրատեգ Նիկոլ Փաշինյանի կամքով, այդ հոպ միջոցները մենք չառանք, դա փոխարինվեց այդ սելֆիների համար նախատեսված սու ինքնաթիռներով, որով միայն հնարավոր է սելֆի անել, որովհետև այդ սուերի վրա չկա սպառազինություն, այսինքն մենք 130 միլիոն դոլար տվեցինք, որ Նիկոլ Փաշինյանը սելֆի անի, փոխանակ առնենք հոպ միջոցներ, որ մեր երեխեքը չկոտորվեն, ժողովուրդ, մեր երեխեքը կոտորվել են հիմնականում հոպ միջոցների պակասից, հենց 90%-ը էտ է եղել, վերևից բայրակթարներով աղացել են մեր երեխեքին, որովհետև հոպ չունեինք, որտեվ հոպի տեղը Նիկոլը առել էր իրան սու, որ սելֆի աներ, որ պարադի ժամանակ թռներ, իգսեց ուրա աներ, գրեր հպարտ եմ, սուերը բան, ինչ-որ զոմբի մասաներ տակամտներ գրեր, վայ, ապրեսին, վարճապետ, ջուջուլը տուտեմ, այս ես բաներ էր, այդ դրա համար մեր երեխեքը զոհվեցին, մեր երեխեքին աղացին սահմանի վրա, որովհետև Նիկոլ Փաշինյանը որոշել էր 130 միլիոն դոլարով սելֆի աներ, հոպ միջոցների փոխարեն ձեռք բերեր սու ինքնաթիռ, որի վրա ռագատկա էլ չկար, այսինքն որը ոչ մի ռազմական նշանակություն չուներ, տուրիստական ինքնաթիռ, այսինքն կարենք ստեից ընդ տեղափոխենք, դա տուրիստական չէր, որովհետև նույնիսկ վրեն բացակայում ասվոյ չուժոյի համակարգը, այսինքն նույնիսկ այդ ինքնաթիռ օդում չի կարա հասկանա, թե իր օդում գտնվող այսինչ ինքնաթիռը թշնամականա, թե իր երկրի ինքնաթիռներից է։ Ժողովուրդ, կրկնում եմ, մեր երեխեքին աղացին սահմանի վրա բայրակթարները, այն պատճառով, որտեվ մեր հոպի փողերով, հակաօդային պաշտպանության փողերով, որովհետև պաշտպանեին մեր երեխեքին, Նիկոլ Փաշինյանը գնաց առավ սուեր, սու ինքնաթիռներ, հասկանում եք, ու որ սելֆի անի, ուրիշ բանի պետ չէ ցուն, հասկանում եք, սելֆի անի, այն որ այն արձրուններ էր, ասում է սուերը, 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 ինչ արա սուերը, սելֆից բացի ինչի է, պետք է սուերը, ես չեմ հասկանում, թող մեկը հելնի, ես իմ ասածը հելքի, ասի չէ, սուերի վրա կա մի հատ ռակետ, օրինը, չկա ժողովուրդ, սուերը չեն թռե, պատերազմին չեն մասնակցել սուերը, ընդհանրապես, ես այդ զենքի պահով, կրկնում եմ Նիկոլ, ով որ չհելնի այդ զենքերի անունը, դա այդ անպետք զենքերը, որը գնվել են Մոսի օրոք, բոզի տղայա, ստախոս բոզի տղայա Նիկոլ, ով որ չհելնի այդ զենքերի անունները, չտա, լսեցիր, հիմա ես հետ ասում եմ, ես քվուր եմ դնելու ամեն խափելուտ վրա,
սրանից հետո, որ սա իմանան, որ դու խափեփը ես, ստախոս ես, դու խափում ես բոլորին, մոլորեցնում ես։ Ուրեմն այստեղ նաև գրել էի, որ այն վիճակում, որում ստորագրվել է խայտարակ փաստաթուղթը, այլ տարբերակ չկար, մեզ ասում է Նիկոլ Փաշինյանը։ Էլի չի ասում, չի բացատրում, թե ում շնորհիվ հասանք այս վիճակին, որ չկար այլ տարբերակ։ Հասկանում եք, ինքը մանիպուլյացիա անում, ինքը ասում է, ինքը բորշ է եփել, հա։ Հիմա ասում է, ախպեր, ով կար այս բորշը ուտի։ Մեղադրում է քաղաքական ուժին, ասում է, դուք որ եկել եք, ուզում եք ինձ վլաստից քցեք, դուք այս բորշը ուտելու եք, թե չէ, թե հետ եք տալու։ Ախպեր, դու մի հատ գնա, լուրջ եմ ասում, իր տեղը մենք պոլի, արի իր տեղը մարդ էլ չլնի, լուրջ եմ, մարդ չլնի, ավելի շատ օգուտ, ավելի արագ կհասնենք մենք այդ ամեն ինչին, գերիների վերադարձին, անհետ կորածների գտնելու, բան ավելի արագ կան, որտեղ չեք հասկանում, ժողովուրդ, գերիները որտեղ են գտնվում, որտեղ են, Ադրբեջանում, անհետ կորածների, մարմինների հիմնական մասն էլ Ադրբեջանում գտնվում, ուրեմն հավատացնում եմ ձեզ, Ադրբեջանի հանրապետության բոլոր քաղաքացիների համար, ադրբեջանցի համար չկա ավելի չուխան, չմո, չմոշնիկ, կոշիկները լիզած մարդ, քան Նիկոլ Փաշինյանն է։ Եվ մենք հույս ունենք, հույս պետք է փայփենք, որ այդ չմո կոշիկները լիզածը, թուրքի կոշիկը լիզածը, պետք է այդ գերիներին հարցով իրան շանտեղ դնեն, փորձենք երիկ հետ բերենք, ժողովուրդ, գերիների հարազատներ, ժողովուրդ ջան, ձեզ խափում է ինքը։ Ինքը ես հասկլրիվ հասկանում եմ ձեզ, լուրջ եմ ասում, ես եւ որպես ծնող ես էլ ձեր տեղը լինեի, նույն ձև կանեի։ Լրիվ հասկանում եմ ձեզ, ըստեղ չեմ կարա ոչ մի ինչ որ բան ասեմ, բայց ցավները տանեմ։ Դուք մտածում եք, որ իրա հետ պետք է նորմալ լավ ընել, հասկանալ ինչա, որ ինքը փորձի ձեր հարցը օգնի, ցավները տանեմ, չի կարանալու նա ձեր հարցերը օգնի, չի կարանալ, ինքը ոչ մեկին չի կարանալու բերի, ցավները տանեմ։ Ադրբեջանցիները իրան բանի տեղ չեն դնում, ռուսները իրան բանի տեղ չեն դնում, ինքը զանգում է Պուտինին, ստատուս է դնում, որ զանգել են Պուտինին, որ ձեր աչքին թոս փչի, որ հենա ես զանգում մանգում եմ ախպեր Պուտինին, թողեք լուծեմ այդ հարցը, թողեք մնամ այս աթոռի վրա, որ ձեր հարցերը լուծեմ, ձեր երեխեքի ճակատագրերը ինքը դարձել է աթոռին կլեյվելու թեմա։ Ժորդ, ցավները տանեմ, ձեր երեխեքի հարցը կարա լուծի մենակ այն մարդը, ում գոնե չեն քրվում Ադրբեջանում, հասկանում եք, գոնե մարդու տեղ են դնում, ոչ թե շան տեղ են դնում Ադրբեջանում, իրան շան տեղ, քութիկի տեղ են դնում Ադրբեջանում, իրան կայֆավատ են ըլում, այդ մարդը ով վրա կայֆավատ են ըլում, այդ մարդը չի կարա այդ հարցը լուծի, ձեր ցավը տանեմ, ոնց էլ ասեմ, չգիտեմ, շատ նուրբ հարց է, գիտեմ, բայց դա այդ տենց է, ձեզ անընդհատ ինքը կանչում է, ուղարկում է, բերում է, բան ինքը ուզում է դա ծախի սաղի վրա, որ յանիմ հայ հույ բուդուլ վարչապետ անձամբ ընդունել է գերիների։ Եկ ստացի գերիների պահով, հեսա մի հատ էլ կտոր դնեմ, մի հատ էլ կտոր դնեմ, նայեք ոնց է ինքը իրավրից ծրում, ինքը ոնց է իրավրից ծրում, ժողովուրդ ջան, գերիների հարցը, ուշադիր լսեք։ Ես այս օրերին անհետ կորածների երևարված մեր զինվորների հարյուրավոր հարազատների հետ եմ հանդիպել, լսել նրանց բոլոր պահանջներն ու բողոքները, նրանք ճիշտ են և մենք պետք է արագ գործենք, բայց կրկնում եմ, ցավոք, ցավոք, դժբախտաբար, դա կախված է ոչ միայն մեզանից, դա կախված է ոչ միայն մեզանից։ Երկու անգամ նա ասում է, Իրանից չի կախված, հասկանում եք, ժողովուրդ, ինք իրա բերանով ծրում է իրա վրից այս պատասխանատվությունը, ձեր երեխեքի պատասխանատվությունը, ինք իրա բերանով ասում է, դա ինձանից չի կախված, բա ումից է կախված, ասա իմանանք այդ մարդիկ, եթե այդ ումից կախված է, այդ մարդուն դիմեն, ումից է կախված, այդ երեխեքի ճակատագրերը ումից է կախված, ես ասա տախոսի լայվի իմաստը, որ իրավրից ծրի էր պատասխանատվությունը, որ ծնողներին է մի բան խափի, թելզորի ուղարկի, ես իմ ինչ անի, ես այս դավաճան խափեպայի լայվի իմաստը այդ է, ժողովուրդ, ոչ մի բան չբացատրել, ոչ մի գործ չանել, փորձել եղած իր այս կատաստրոֆա, այս բորշ, այս աղետը իրավրից ցանել,
հանել մեղավորների պահը, ով է մեղավոր հարցը հանել օրակարգից։ Գերիների թեմով դե հովետի մենակ իրանից չի կախված։ Շուտ ես իմ լումից է կախված, չգիտեմ։ Ասեք իմանանք այդ լումից է կախված։ Ուզ ասում եմ որոշ մարդիկ էլի որոշ, որևէ բան, ասենց ինքը այդպես գիտենք, անում չի տալի։ Ասում եմ Արյունով իշխանություն էին պահում։ Եվ սա ասում եմ մարդ, խոսքը Փաշինյանի մասին է։ Ում ապա շնոր կառավարման արդյունքում կորոնավիրուսի համաճարակի տարածումով ու մայրի տոկոսով առաջինն ենք աշխարհում։ Վարակվածների թվով Չինաստանից անցել ենք։ Չինաստանն է հայրենիքը կորոնավիրուսի։ Մենք Չինաստանին անցել ենք վարակվածներով։ Հազարավոր երիտասարդների կյանքի ու առողջության գնով, արյան գնով կարճել է աթոռից ու ինչ որ որոշ մարդկանց անունները չի տալի։ Ասում է իրանք Արյունով իշխանություն էին պահում։ Ուրեմն հայ ժողովրդի պատմության մեջ Արյունով իշխանություն պահող մենակ մի մարդ գիտեմ, դա Նիկոլ Փաշինյանն է։ Պատերազմի առաջին օրերին ժողովուրդ ջան, իրան առաջարկվել է դաթարը, պատերազմի դաթարեցում իր հրաժարականի պահանջի դիմաց։ Այսինքն պատերազմը դաթարեցնում են, ինքը հրաժարականա տալի, հարցը տեղափոխվում է բանակցային սեղան, խոսքը 3-րդ, 4-րդ, 5-րդ մաքսիմում օրվա մասին է։ Ինքը մերժել է, ինքը իր կաթողին կպած է։ Այդքան երեխեն գնաց զոհվեց, ընդ որում իրանք շատ լավ իմացել են, որ այդ երեխեքը զոհվելու են, որովհետև մենք հոբ չունեինք, իսկ այդ մասին գիտեին բանակում, դրատեղը Նիկոլի սելֆիի համար սուեր էին առը, հիշում եք։ Այդ երեխեքին դրեցին սահմանի վրա, մատաղ արեցին, որպեսի հետո ասեն դե այդտենց կռի վեղավ մենք կորցրինք, որպեսի Լենա Նազարյանին, Լենա Նազարյանը կարանա պետոյի մոտ, ասի դե կռի վեր, այդտենց հոփ խփի բան տարան տարածքները։ Նույնիսկ չենք չել հարց, ոչ մի չի արտնոտ, Քելբաջարում ոչ մի կռի չի եղել, Քելբաջարը խիտվիկ, կողը սոտքի հանքում կռի վայեղը չենք իմացա, երեք այդ տվիկ, Մեղրիում կռի վայեղը, այդ էլ հանձնիկ, այդ հլը որ այդ ճանապարով, հետո ավելի լան, Շուշին խի հանձնիկ, արա Շուշին մերն էր, Հադրութը խի հանձնիկ, այդ էլ հո մերն էր, այդ էլ հո Ադրբեջանի տարածքները չէր։ Այդ որպեսի տենց հարցեր չառաջանա, իրանց պետք էր, որ մասսով կա, որտեղ տենց շատ դիքը մարդիկ էթան մեռնեն, ամեն մեկը ընկնի իր երեխու դիակով, երեխու ճակատագրով, տենց խառը խշտիկ վիճակ, հողերը տվինք, թե չտվինք, տարան ախպեր։ Սենց բան, Նիկոլ Փաշինյանը մերժել է պատերազմի դաթարեցման առաջարկը, որովհետև դրա գինը իր աթոռն է եղել։ Կրկնում եմ, հարգելի զոհվածների հարազատներ, Նիկոլ Փաշինյանը մերժել է պատերազմը կանգնացնելու առաջարկը և տեղափոխումը բանակցային սեղան, գործընթացի զուտ նրա համար, որովհետև նախապայման եղել է, որ ինքը հրաժարական պետք է տա, հետո գա ինչ-որ ուրիշ մարդ, որը բանակցային սեղանում նստի քննարկի, որում ոնց հասկացած սկսում հող տալու հարցը չի եղել։ Նիկոլ Փաշինյանը դա մերժել է, Նիկոլ Փաշինյանը գիտակցաբար ձեր երեխին տարել է սպանվելու, զոհերի քանակը թաքցրել են, մեր երեխեքին պահել են սառնարաններում ըստ լուրերի տիկին Աննայի հրահանգով և էլի նույն ձևի ըստ լուրերի Ալեն Սիմոնյանի գործուն աջակցությամբ սպայկայի սառնարաններում են պահել մեր երեխեքի մարմինները, որպեսի բան չանեն, մեծ թիվ չտան զոհերի, մեծ թիվ չասեն ու ժողովրդը ստեղ չհուզվի և իրանց աթոռը շանի ռադանի, իրանք շարունակեն իրանց սև էկրան լափելը։ Այդ դրա համար այդ մարդը, ով որ մեր երեխեքի մարմինները պահել է սառնարաններում տասնյակ օրերով, այդ մարդը այսօր խոսում է Արյունով իշխանություն պահողների մասին, շնորհակալությունը տիզուր է իրավապահներին, բայց դա մի հատ կարևոր մեսիջ էր, ժողովուրդ ջան, պիտի դուք իմանաք, շնորհակալություն իրավապահներին բարակապակցությունն ասող վարչապետը, դա նշանակում է ինքը ընդհանրապես չունի որևիցե մարդու աջակցություն, իր ամբողջ հույսը իրավապահներն են։ Վատ լուր ունեմ Փաշինյանի համար, իրավապահները իրանը չեն ենթարկվում, դա ժամանակը ցույց կտա, ինքը կտենա։
բոլոր այն հատուկ այն իրավապահները, ովքեր կփորձեն այս արանքում աչքի ընկնեն, ես խոստանում եմ այդ մարդիկ կդառնան բոմժ։ Հիմա շատ կարևոր բան եմ ասում, այս բանը անում չեմ տալի, բայց ինքը շատ լավ հասկանում է։ Այն մարդիկ, անկախ դրանից ես իրանց հետ ինչ հարաբերություններ եմ ունեցել նախկինում, ինչքան ջերմ, ինչքան ընտանիքային, ինչքան այնպես ընտանիք գնալ գալ, հա՞, այդ մարդիկ հասկացան հիմա իմ մասին է խոսքը։ Այդ մարդիկ դառնալու են բոմժ, դա ես եմ խոստանում։ Այդ դրանք հատուկ էլ իրավապահներ են, ովքեր այս պահին փորձում են բան անեն, կարիերնի ռոստ կպցնեն մի քանի օրով ըստ էության։ Ես իրանց մաղթում եմ, այդ իրանց այդ ուզած պաշտոնին հասնեն, որտեղ այդ ուզած պաշտոնը մի քանի օր է տևելու։ Ես դա ձեզ խոստանում եմ, եթե դա տենց չլինի, ես ինչ ասեմ, անունս կփոխեմ, այդքան վստահ եմ այդ իմ ասածի վրա։ Թող գնան, բռնեն դավաճանների պոչը, փորձեն այդ դավաճաններով կարիերա անեն, եթե կստացվի։ Մնացածը կյանքը ցույց կտա, կդնի իր տեղը։ Ուրեմն հերթական սուտը Աննա Հակոբյանի մասին ասեց Նիկոլ Փաշինյանը։ Նա ուզում է տպավորություն ստեղծի, որ Աննա Հակոբյանին ինչ-որ մեկը քննադատել է Ստեփանակերտում լինելու համար։ Այտենց բան եղել է, որ դուք այտենց բան հանդիպել եք, որ ինչու մեկ ասի Աննա Հակոբյանը ինչու է Ստեփանակերտում, այտենց բառ եղել է, ու մասին է խոսում ստախոս Նիկոլ Փաշինյանը, ինքը այտենց հորինել է այտենց վրթովում, քանի դեռ չոր մեկը վրթովել է, ինքն էլ էս հակադարձում է։ Ինչու է քննադատում իմ տիկնոջը։ Անգեր քո տիկնոջը դրա համար ոչ մեկ չի քննադատել։ Քո տիկնոջը քննադատել են, որ ինքը գտնվել է բունկերում, հրամանատարական բունկերում, ու ակտիվ մասնակցել է մարտական գործողությունների այդ կիզակետի, այդ կազմակերպման, ինչու՞ եսին ինչերի։ Դրա համար են քննադատում։ Քոտիկին իրավունք չուներ գտնվել կոմանդնի պունկտում։ Այդ լոլոները, որ կարդում ես, այն ռմբապաստաններում հաց եւ ջուր, բան այդ ողփալի ձևով նկարագրում ես, յանի մանան տվելա, ես ընդեմ եղել։ Ես գիտեմ ինչ է եղել, ես տեսել եմ այդ 30 հոկանոց ախրանան բանի կագեբեի զինված ավտոմատներով, որ աննայի հետևից վազվզում էին ստենդը, ինքը այդ սելֆիներ ու բաները, այդ ցխ տեսել եմ ես իմ աչքերով Ստեփանակերտում։ Աննայի այնտեղ գնալու իմաստը այն չէր, որ բադեն, բադեն, ես իմ ինչ, այ ողորմելի։ Աննայի գնալու իմաստը այն էր, այո, դու ես ուղարկել, որպեսի քեզ հավատարիմ այնտեղ մարդ, կոմանդի պունկտում լինելով, տանի այն գիծը, որը դու ի սկզբանե տարել ես, որ այդ գծից շեղում չտա գեներալից հետը, որ հանկարծ թուրքին չջարդեն, այո, որ հանկարծ այդ քո այդ դավաճանական գծից շեղում չլինի, գեներալները չկարանան բան անեն, էլի մենակ լինեն, մտածեն, ասեն, լավ, ես ի՞նչ անում արես անասունը մեր հետ։ Ես չէ կոտորում զորքին։ Այդ դեպքում Աննան ընդ է պետք լիներ, որ այդ գեներալների կողքներ, որ այդպես գեներալները իհարկե էլ է հզիկության աստիճան, ոնց չի որ գեներալները այդպես բան են, տղամարդկության հետ ալոն են, ոնց փոխանակ բան անեն, վրընդեին օտար մարմինները բունկերից, զբաղված են եղել հետույք մտնելով Աննային, այսինքն էս քծնելով, բան անելով, այտենց իրանց ուզածը եղել է, իրանց ուզածը ստացվել է։ Այսքանը, Ջորջ ջան, այս մի քանի կտորն էի ուզում ասել, որտեղ այլևս կներեք լռել անհնար է։ Այս թեմայով լռել անհնար է, լուրջ եմ ասում։ Իրանք բոլոր գծերը անցել են, այսօր էլ մեղադրանք առաջադրեցին ինձ, ասած շատ խնդալու մեղադրանքներ են առաջադրում շատ։ Ասենք մեկը, որ գնաց այդ նույն իրանց ասելով, բայց այդ տղան ասում է ես չեմ եղել, մեկը որ գնաց է թքել է Մանեգե Գևորքյանի երեսին 3 անգամ, այդ մարդուն զանգվածային անկարգությունների բան հոդված են դրել, զանգվածային անկարգությունները շենք շինությունների հրկիզում, բայց գիտեմ է թքելով հրկիզելա, ինչը արե, այդպես քրեական օրս իրքս էս բացում գցում են գերին, այդպես որ հոդված են նոմա, այդպես հոդված են դնում, թքել եմ ձեր վրա, ձեր հոդվածների վրա էլ, ուրեմն լսեք ինչ եմ ասում, ամենահանգիստ օրս անցկացրել եմ բանտում, այն որ ես այդպես հանգիստ պարկել եմ, մտածել եմ ինձ ոչ մի բան կախված չի, ամենահանգիստ օրս է եղել այդ երջանկությունը, կրկին պարգևեք ինձ, ես նորից գնամ բանտ ու հանգիստ լրվեմ, համար գիտ կարդամ, լուրջ եմ ասում, ես այս պայմաններում ուղղակի հրաժարվում եմ ազատության մեջ լինել,
Ձեն չեմ անի, ոչ մի ինչ, որ տենց քաղվ անտարկյալ բան, իմ համար կլրվեն։ Լուրջ, մենակ զուտ նրա համար, որ այդ լրահոսը չտենամ, չտենամ այդ սոտքի ժողովրդին, հեսա վաղը մյուս օրը մեղրի, մյուսի այդ խեղճու կրակ ժողովրդին, այդ գերիների վիդեոները չտենամ, այդ տարհանված տները կորցրած արցախցիներին չտենամ, հեսա այդ սաղ իրանք դառնալու են պրոբլեմներ իրական, այդ ամեն ինչը չտենամ, այդ դրա լավագույն ձևը, որ ինձ բանտակեք, ես էլ շնորհակալ կլեմ, որ չեմ ասում, եթե դա դուք դա անեք, հենց որ բան չի էլի, ես այն թեման չի, որ մասով բան անեք, լուրջ եմ ասում, ես հասկացա բանտում, որ ես ինձ այդտեղ հանգիստ եմ ասկում, ինձ այդտեղ հաճելի է դաժե, ես ուզում բանտում եմ եմ ժողովուրդ, ես չեմ, լուրջ չեմ ուզում, հեռախոս չեմ ուզում մտնեմ, չեմ ուզում Facebook մտնեմ, որտեղ վերջի գոնե երկու ամիսը դարել է, ասենք դժոխքի ճանապարհ այդ ամեն ինչը, ես հոգնել եմ բուրջ եմ ասում, ամեն ինչ եմ հոգնել, բայց քանի ազատության մեջ եմ, ինձանից պրծում չեք ունենալու, լավ մնացեք ժողովուրդ ջան, մնացած բոլոր էլի հենց այդ տենց բաները լինի, ես ձեզ անպայման կփորձեմ այդ բացահայտումները անել, շնորհակալություն։